Երկել են Նորքի հայորդած տան ազգագրական երգի «Պարի համույթում», ավարտել է կոնսերվատորիայի դասական վոկալ բաժինը 2008-2011 թվականներին, որպես մեներքիչ հանդես է եկել Կոմիտասի անվան կոնսերվատորիայի ինկից Ղազարոսյանի անվան օպերայի ստուդիայում. 2010 թվականից Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերային բալետի ազգային ակադեմիական թատրոնի մեներքիչ է։ 2014 թվականից Հայաստանի ազգային ակադեմիական երգչախմբի արտիստ է, մենակատար մաեստրո Հովանես Չեքիջյանի ղեկավարությամբ։ 2015-ից Գոհար Սիմֆոնիկ նվագախմբի և երգչախմբի հրավիրյալ մեներքիչ է։ Որպես հրավիրյալ մեներքիչ ելույթներ է ունեցել Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի, Պետական Սիմֆոնիկ նվագախմբի, Ազգային ակադեմիական երգչախմբի, Հայաստանի հեռուստառադիոյի Պետական էստրադային սիմֆոնիկ նվագախմբի Արամ Խաչատրյանի անվան տրիոյի հետ։ Համերգներով և մենահամերգներով շրջագայել է ԱՄՆ-ում, Կանադայում, Եվրոպայում, Մեծ Բրիտանիայում, Ռուսաստանում։ 2013-ին բարձր կատարողական վարպետության համար արժանացել է Հայաստանի Հանրապետության նախագահի երիտասարդական մրցանակի և ոսկե մեդալի։ Միջազգային և հանրապետական բազում մրցույթների դափնեկիր է, դասավանդում է Շարլ Ազնավուրի անվան պետական քոլեջում։ Երաժշտական պատմություններ հաղորդաշարի հյուրը Գրիգոր Աբրահամյանն է։ Իմ կամքով չեմ գնացել երգի, այլ մայրս սովորել, ես այդ ժամանակ դեռ շատ փոքր էի, որ ինչ-որ բան որոշեի, բայց մայրս շատ էր ուզում, որ երգեմ։ 8 տարեկան էի, կարծեմ, տարան ինձ մայրը Սուրբեշ միացնի և Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության Նորքի հարթաստուն, որտեղ գործում էր Հայկազունգ երգի պարի համույթը։ Այնտեղ ընդունվեցի, երկար տարիներ հաճախեցի, մենակատարն էի խմբի, բազմաթիվ համերգներ ենք ունեցել Հայաստանում, բոլոր մարզերում, բոլոր եկեղեցիներում, արտասահմանում, արտերկրում, Միացյալ Նահանգներում մոտ 20-ից ավել քաղաքներ, Կանադայում և այլն սենց, բայց որ կյանքս ընդհանուր կկապվի երգի հետ, և ես կդառնամ երգիչ, երբեք չեմ մտածել։ Նորքի հայորդած տան Հայկազունգ համույթում, որը գործում էր և մինչ այսօր գործում է մայրը Տոր Սուրբեշ միացնի և Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության Հովանու ներքո, իմ այդ պատանեկության տարիների անցած ճանապարհը մեծ ազդեցություն է ունեցել իմ վրա, իմ որպես անհատ ձևավորման, որպես մարդ կազմավորման վրա, քանի որ մենք միշտ դասերակվել ենք հայեցի կերպով, հայկականության պահպանման գերխնդրով, մեր համույթի ղեկավարը Գարնե Գրիգորյանն է, որը իմ նախնական վոկալ կրթության վրա անասելի ջանք է գործադրել և շատ մեծ ամագետ ունի իմ որպես երգիչ ձևավորման վրա, որովհետև այդ վաղ հասակում պատանի երգիչների հետ աշխատելը և ձայնի ճիշտ ուղի տալը շատ բարդ բան է և նա փառքով դա արել է, որի համար անսահման շնորհակալ եմ ես իրեն։ Հատկանշականը մեր տնորեն Այդա Անդրեասյանը, որը ամեն ինչ անում էր, որպեսզի հայորդած տան սաները կտրվեն փողոցից և հաճախեն այն բոլոր պարտադիր առարկաներին, որոնք կային ուսման ծրագրի մեջ, որոնցից էր պարտադիր կրոնը, որոնցից էին, ասենք, եթե երաժշտական ես գնում, պարտադիր սոլֆեջո և մնացած առարկաները երաժշտական և մենք խմորվել ենք մի մթնոլորտի մեջ և
այսօր երբ ես հանդիպում եմ Հայաստան նախկին սաներին կամ հայկազունքի նախկին սաներին, նրանք տարբերվում են բոլորը, որովհետև մեր մանկության ապրած դաստիարակությունը, կրթությունը, որը ստացել ենք, շատ լուրջ նստվածք է տվել բոլորի մեջ։ Ընտանիքում չենք ունեցել երաժշտությամբ զբաղվողներ, մայրս և հայրս բուժ աշխատող են եղել։ Ես երրորդ զավակն էի, բավականին փոքր տարիքով քրոջից ու եղբորիցս, դեռ ես նոր պետք ընտրեի կյանքի ճանապարհ, իրանք արդեն ուսանողներ էին և ավարտում էին, ավելի ճիշտ, ոչ մեկ երաժշտությամբ չէր զբաղվում, ես էլ չէի մտածում, որ կարող եմ երաժշտությամբ զբաղվեմ, ավելի ճիշտ շարունակեմ որպես երգիչ։ Բայց ընդունվել է արդեն ազգային ճարտարագիտական համալսարան, ուսանող էի, մեկ ճակատագրական հանդիպումը նորից բեկեց իմ կյանքը դեպի երգը, համերգներից մեկի ժամանակ Վեհապար Հայրապետի հյուրերից բարեար Օհանես Մգրեյանը համերգի ժամանակ տեսնում եմ, ասում է, այս տղան կոնսերվատորիում է սովորում, որ ցենց երգում, ասում են ոչ, ճարտարագիտականում ասովորում, ընտեղ ընդունվել, բա ինչու հարցնում է, դե ասում են վարձի և այլն ընդունվելու հետ, բավականին բարդ խնդիրներ կա, հետ մարդ ասում ես կոգնեմ, ես շատ եմ ուզում, ինքը շարունակի, և իրոք մենք հանդիպեցինք մի անգամ ցավոք սրտի Լուսահոգի պարոն Մկրեյանի հետ, մեզ շատ է տպավորվել այդ հանդիպումը, բայց նա իրավի օգնեց և ամեն ինչ արեց, որ ես ընդունվեմ կոնսերվատորիա։ Այն ժամանակ, երբ որ սովորում էի, արդեն ճարտարագիտականում ընդունվեցի, հետո որոշ ժամանակ հետո ստիպված եղա ընտրություն կատարել ճարտարագիտական և կոնսերվատորիայի միջև, որովհետև կար այսպիսի օրենք, որ պետությունը երկու պետ պատվերի իրավունք չի տալիս, իսկ ես ակամայից երկու տեղն էլ սովորում էի անվճար, այդպես ստացվել էր, նույնիսկ չգիտեի դրա մասին, որ պետությունը թույլ չի տալի, մի խոսքով եղան խնդիրներ, և իմ կյանքի ունը բարդ ընտրություններից մեկը եղավ դա, որ ես գնացի, ընտրեցի կոնսերվատորիան, թե ինչի և ճիշտ արեցի, այդ պահին խորհրդակցեցի ընտանիքիս հետ, բայց այդ դիմումը ստորագրելու պահը սենց ձեռքի դողով, որովհետև կյանքիս երկար ժամանակ նվիրել էի ուսմանը, որպեսի պարապունքներ էտ ամեն ինչ դաժանության մեջով անցել էի, ընդունվել էի ճարտարագիտական համալսարան անվճար, սովորում էի, ու ստիպված եղա մի պահի ստորագրել ու դուրս գալ, բայց հետո բարեբախտաբար կոնսերվատորիան ավարտելուց հետո վերականգնվեցի և ավարտեցի նաև ճարտարագիտական համալսարանը։ Երբ ընդունվում էի կոնսերվատորիա, մի փոքր ուշ էր, պարոն Մկրեյանը
միջնորդեց, խնդրեց, որպես ինձ լսեն, քանի որ ասում էին տաղանդավոր եմ։ Մտանք ռեկտորի մոտ պարոն Սարաջովի, այն ժամանակ պարոն Սերգեյ Սարաջանն էր ռեկտորը, ուղարկեց ժողովրդական ամբիոնի վարիչի մոտ, լսեց ինձ, ասաց, չէ, դու շատ լավ դասական վոկալ տվյալներ ունես, ես խորհուրդ եմ տալիս, գնա դասական բաժին։ Գնացինք նորից ռեկտորի մոտ, ասինք այսպես ասել, քանի որ ժողով էի, ժողովրդական հայրենասիրական երգի, ուզում էր այդ բաժինը, մտածում էին։ Բայց պարոն Արծաթ Ոսկանյանը խորհուրդ տվեց, ասաց, դու շատ լավ վոկալ տվյալներ ունես, ավելի լավ կլինի վոկալ բաժնում սովորես դասական։ Հուղորդեցին Տիկին Սվետլանա Կալասարանի մոտ, նա էլ վոկալ ամբիոնի վարիչներ, լսեց, ասաց, հրաշալի ձայն ունեք ու շատ լավ ժողովրդական է երգում, ինչի վոկալը, ես խորհուրդ կտամ ժողովրդականում սովորեք, քանի որ շատ լավ եք ժողովրդական սովորում։ Եվ մենք ռեկտորի հետ մնացինք մենակ կաբինետում, ասաց, ես հնարավորություն եմ տալի, որ դու ընտրես դասական թե ժողովրդական։ Ոչ շատ երկար մտածելուց հետո ես ընտրեցի դասականը և պարոն Սարաջանի հարցին, բայց ինչու դասականը, ես ասացի, որ ժողովրդական արվեստին քիչ թե շատ արդեն տիրապետում եմ և ծանոթ եմ և կուզենամ նաև ավելի բարձր արժեքների հետ շփվեմ, նրան շատ դուր եկավ և ասեց, հաջորդ ամսվանից դասի ես, այդպես էլի իմ ընտրությամբ գնացի դասական բաժին, այն դեպքում, երբ երկուսի դռներն էլ բաց էին իմ առաջ։ Երբ արդեն սկսեցի առնչվել դասական երաժշտության հետ, անմիջականորեն ժողովրդականի հանդեպ հայացքս ոչ, երբեք չի փոխվել, այլ սկսեցի ավելի արժևորել մեր ազգայինը, քանի որ խոր գիտակցում եկա, որ ցանկացած արժեքավոր բան, այդ թվում դասական արվեստը բոլոր ազգերի ակունքներում կանգնած է ժողովրդական երաժշտությունը, ազգային երաժշտությունը։ Դա ժողովրդական ազգայինը երբեք չարժե զրկվեցի մոտ, բայց ես հիվանդագին կերպով սիրարվեցի դասական արվեստին։ Կոնսերվատորիայում սովորել եմ երջանկայի շատակ պրոֆեսոր Միքայել Հովակիմյանի դասարանում, ով անգնահատելի կրթություն է տվել ինձ, եւ որպես մարդ, եւ որպես արտիստ, եւ որպես վոկալ կոուչ, իմ արդեն որպես երգիչ ձևավորման վրա շատ մեծ ազդեցություն ունեցել, եւ ես հոգաչափ շնորհակալ եմ նրան այդ ամենի համար։ Բավականին վաղ սկսեցին կոնսերվատորիայում իմ հաջողությունները, թե չեմ սխալվում, երրորդ կուրս էի, երրորդ կուրսում արդեն այն ժամանակ կոնսերվատորիայի կից գործում էր Ղազարոսարանի անվան օպերային ստուդիան, որը այդ թվերին որպես երկրորդ թատրոն էր գործում, փոքր, ստաբիլ ձևով ներկայացումներ էին բեմադրվում, շատ լավ իմիջայլոց ներկայացումներ, և ուսանողները ներգրաված էին լինում, և ես երրորդ կուրսից որպես մենակատար, այդ երևի ավելի վաղ, սկսեցի հանդես գալ օպերային ստուդիայում, Ղազարոսարանի անվան, շատ մեծ փորձ ձեռք բերեցի այնտեղ, և այդ փորձով իմ դասախոսը պարոն Հովակիմյանը, որը 40-ից ավել տարիներ օպերային թատրոնի առաջատար մենակատարներից է եղել, ինձ ուղղորդեց դեպի օպերային թատրոն։ Երրորդ կուրսում էի սովորում, բայց արդեն օպերային թատրոնում մենակատար էի, դեռ կոնսերվատորիան չէի ավարտել։ Այդտեղից արդեն ավելի լայն դռները բացվեցին դեպի դասական երաժշտության աշխարհ, արդեն սկսեցինք ոչ թե ծանոթ լինել, այլ ապրել օպերային արվեստի մեջ, ապրել դասական երաժշտության մեջ, և այսօր ես իմ կյանքը մի տեսակ չեմ պատկերացնում առանց մեր օպերային թատրոնի և երաժշտության, առանց բեմի։ Misere, oh.
վերջերս հետաքրքիր փորձ ունեցա մյուզիկլային, օպերային թատրոնում բեմադրվեց Շարլ Ազնավուրի 100-ամյակին նվիրված մյուզիկլ, հենց համաշխարհային պրեմիերա էր, Շարլ Ազնավուրի հեղինակած Թուլուզ-Լոտրեք մյուզիկլը, որը աշխարհում ամբողջականորեն չէր բեմադրվել, այլ հատվածներով էին եղել։ Այնտեղ գլխավոր դերով հանդես եկա հենց Լոտրեքի, Լոտրեքը պոստիմպրեսիոնիստ նկարիչ է, բավականին հենց վառ կերպար, եւ ինքը մյուզիկլային ոճ է, մյուզիկլ է հենց, եւ ավելի ոճային շատ մեծ առանձնահատկություն կա օպերայի հետ, չնայած որ ինքը էլի ներկայացում է երաժշտական, բայց կատարողական ոճը տարբերվում է։ Բավականին բարդ էր այդ ոճային փոփոխությունը ինձ համար, քանի որ չնայած որ տիրապետում ինքս դասավանդում եմ ջազ էստրադային արվեստ Շարլ Ազնավուրի անվան մշակույթի քոլեջում, որպես դասախոս դասավանդում եմ, ինքս գիտեմ նրբությունները, երբեմն, բայց մեծ կտավի ստեղծագործություն երեք ժամանոց մյուզիկալ ամբողջովին երգել գլխավոր դերով այդ ոճի մեջ, դա բավական մեծ փորձություն էր, եւ երևի թե միակ շեղումը օպերային արվեստից իմ արդեն պրոֆեսիոնալ կարիերայի ընթացքում եղել է դա։ Իսկ առհասարակ նեղ շրջանակներում երբեմն երգում եմ, եւ փոփ դասական ոճում, եւ ժողովրդական, բայց ոչ հաճախ։ Օպերային արվեստից զատ որպես շատ կարևոր մի դրվագել է կայիմ ստեղծագործական կյանքում, դա Գոր սիմֆոնիկ նվագախումբն է, որտեղ որպես հրավիրված երգիչ հայ ազգային հայրենասիրական երգերի կատարող որպես հանդես եմ եկել, դա մի հրաշալի փորձ էր իմ եւ բոլորիս համար, քանի որ գողարի համերգները անհավանական բարձր մակարդակով են անցկացվում, եւ մենք կադրի հետում խոսեցինք այ ավանդական երգերի պահպանմանը, չաղավաղմանը, եւ այդ բոլոր հարցերը շատ սուր էին դրված մեզ մոտ եւ ղեկավարության կողմից, եւ մենք մեր առաջ որպեսի որևիցե ազգային ժողովրդական կամ մեր գենը կրող երաժշտական նյութ չաղավաղվի, քանի որ մենք փորձում ենք ստեղծել մնայուն արժեք, որը կարող է փոխանցվել նաև սերունդներին, որից կարող են սովորել սերունդները։ Որպես գագաթնակետ, որպես այդպիսին դասական արվեստում ես ինքս համենայն դեպս չեմ տեսնում, որովհետև դասականը հենց ձգտում է
կատարելության, իսկ կատարյալ աշխարհում որևիցե բան չկա։ Ու որ ասեմ, ես ինչ-որ նպատակ ունեմ, այ ես այս բանին պետք է հասնեմ, չէ, ես ձգտում եմ հասնել կատարողական կատարելությանը, թե ուր կտանի արդեն դա ինձ, ինչ ճանապարներով, դա ճակատագիրը ցույց կտա, բայց որ ասեմ, այ ես երազում եմ Լա Սկալայում երգեմ կամ Մետրոպոլիտենի սոլիստ լինեմ, չէ, հավատացեք, չէ, ես շատ բեմերում եմ հանդես եկել և արտեր կրում։ Հիմնական գործունեությունս ծավալում եմ մեր ազգային օպերային թատրոնում որպես մենակատար, բայց արտասահմանում էլ բավականին և Ռուսաստանում, և Անգլիայում, և Իտալիայում, և Գերմանիայում, և Ֆրանսիայում տարբեր բեմերում հանդես եմ եկել։ Օպերային արվեստը այսօր բավականին փոխվել է, համեմատած նույնիսկ 15 տարի առաջվա կամ 20 տարի առաջվա, այլ չեմ խոսում 20-րդ դարի դարասկզբի մասին, երբ օպերային արվեստը ծաղկունք ուղղակի վերելք էր ապրում։ Ներկայացումները այսօր հիմնական մեծ թատրոններում, աշխարհի առաջատար թատրոններում փորձում են և պահպանել դասական արվեստի հիմնակարերը և նաև շոու ներկայացնել դրա մեջ։ Դա եւ իմ համար դա եւ ընդունելի է եւ մերժելի, քանի որ արվեստը շոու չէ, այլ արվեստը ասելիք է, գաղափար է, բայց ընդունելի է այն կողմից, որ պետք է հասարակությանը գրավեն, իսկ այսօրվա հասարակությունը բավականին խստապահանջ չեմ ասի, այլ տեսարժանություն է ուզում տեսնել ընդամենը եւ թատրոններ հաճախող մարդկանցից շատ քչերն են, որ բազմաշերտ են նայում այդ ամեն ինչին, այ ինչ է ասել, ասենք, պոետը, որ սա գրել է, ինչ է գրել կոմպոզիտորը և ինչ ենթատեքստ, ինչ ասելիք, ինչ հղում ունի այս ամեն ինչը, մեծամասնությունը ամենայն դեպս դա նայում են որպես լիրիկական կամ դրամատիկ ստեղծագործություն, հաճույք են ստանում և գնում են, դա իր տեղն ունի, բայց արվեստը մի փոքր ավելի խորն է, տողատակերը շատ են ամեն ինչում և այսօրվա արվեստը, եթե ժամանակին արտիստներն էին գլխավոր թելադրող, այնուտև մի դարաշրջանակը, որ դիրիժորներն էին շատ, այսօր ռեժիսորներն են անում արվեստը, այո, ռեժիսորների թելադրանքի տակ է ամեն ինչ, այսինքն ներկայացման հաջողությունը հիմնականում կախված է ռեժիսորներից, բեմադրիչներից, որովհետև մարդիկ տեսարժանություն են ուզում ասեն, տեսնեն, ուզում են ինչ-որ լուսավոր կամ ինչ-որ մի անհավանական մի բան են սպասում, այն դեպքում, որ կան ստեղծագործություններ, որոնց ընդհանրապես կպնել պետք չէ, էլ իրենք իրենցով արդեն ճոխ են։ Մրցույթներին վերաբերվում եմ բավականին լոյալ, չնայած որ այս պահին ամենա հեղինակավոր մրցույթներից էլ, որ հրավեր ստանամ, չեմ մասնակցի, քանի որ իմ կյանքի փորձը ցույց է տվել, որ մրցույթներով չի որոշվում, բայց ինքս բավականին մրցույթների մասնակցել եմ և հանրապետական, և միջազգային, հանրապետական բազմաթիվ մրցույթների դափնեկիր եմ և միջազգային, և Գոր Գասպարյան մրցույթի, և Պավել Լիսիցյան, և Տաթևիկ Սազանդարյան, և հանրապետական ուսանող ժամանակ բավականին ակտիվ մասնակցում էի ամեն ինչին, բայց երևի թե ամենահատկանշականը և կարևորը ինձ համար 13 թվականին արժանացա
Հայաստանի Հանրապետության նախագահի երիտասարդական մրցանակի կատարողական արվեստ, երաշտական կատարողական արվեստ բնագավառում։ Ամենամեծ ձեռքբերումը հանրապետական երևի թե ինձ համար դա է։ Ինձ երբեք բնութագիր չեմ տվել, ուղղակի փորձել եմ լինել նենց, ոնց որ կամ, ես լինել ես, երբեք չկեղծել ինձ, երբեք չքծնել ոչ մեկին, երբեք որևիցե մեկից ինձ բարձր չդասել, հավատարիմ լինել ինքս իմ սկզբունքներին, իմ խղճին և իմ ներքին ձայնին, իսկ բնութագրել ինձ երեք բառով դժվար թե կարողանամ։